կլինիկան խոչվում է դիմացնոտային վիրաբուժության և լոր կլինիկա, ինչը ակնկալում է, որ համ երկու ծառայություններն էլ ունենք, համ դիմացնոտային, համ լոր։ Դիմացնոտային վիրաբուժությունը փակում է գրեթե բոլոր այն ճյուղերը, որը գործում է դիմացնոտային վիրաբուժությունում, սկսած բորբոքային հիվանդությունները, տրավմաները, անկալոգիան, հարկտային ծոցերի խնդիրները և այլն, իմպլանտացիա, պլաստիկա և այլն։ Ինչ վերաբերվում է լոր ճյուղին, մեր մոտ կատարվում է լազերային լոր վիրաբուժություններ, հանձինս կուզեի նշեի լազերային տոնսիլեկտոմիա, որ քիչ տեղ էր, որ Հայաստանում այդ վիրաբուժությունը իմինա լազերով են անում։ Մեր լավագույն մասնագետները կատարում են հետո լազերային համ վազոտոմիաներ, համ տոնսիլեկտոմիաներ, որի դրական կողմը այն է, որ վիրաբուժությունը անցնում է գրեթե առանց արյան կորստի և ավելի արագ ապակինում է տեղի ունենում։ Բոլոր աշխատանքները կատարում են թիմային, մեր բոլոր մասնագետներն էլ բավականին բարձր վերապատրաստումներ անցած, արտերկրում վերապատրաստված, բանիմաց, հելացի, պրակտիկ ուշիշկները։ Պրոֆիլը շատ դժվար է ասել հիմնականում, որ խնդիրներով են դիմում, որտեղ դիմում են համ տրավման, համ բորբոքումները, համ անկալոգիան։ Հանձինս ինչ կուզեի նշեի, որ ցավոք վերջի շրջաններում նկատել ենք, որ շատացել այն պացիենտների քանակը, որոնք դիմում են չարվորակ գոյացություններով և ցավոք լինում են նաև այն շրջանում, որ արդեն վիրահատելի չի, կարելի ասել, կամ էլ պետք է կատարենք պալիատիվ, այսինքն վիճակը մի քիչ թեթևացնող պարելավող միջամտություններ։ Մեթոդները ճիշտ ասած ստանդարտ են, ցանկացած վիրահատությունից առաջ ըստ անհրաժեշտության արյան հետազոտություններ, բեկագեր, ինգեն, կատե, մերտետ, այստեղ ինչ-որ տենց առանցնատուկ նշելու բան չունեմ, որտև ստանդարտ պրոտոկոլային հետազոտություններ են, որը մեր համալիրում լիարժեք կատարվում է։ Հիմնական ինչ խորհուրդ կտա է, երբ որ պացիենտը, երբ որ քաղաքացին նկատում է ինչ որ մի գոյացություն դեմքի, պարանոցի վրա, ոնց որ ասում են դե մի հատ գունդ էր, հետո տենց մի երկու տարի այդ գունդը կարիս չէր խանգարում, օրինակներ եմ բերում, կամ բերանի խոռոչի խնդիրներ, որ նկատում են մեկ-երկու ամիս չլավացող ինչ-որ վերք, որ արդեն խոսում է չարվորակացման մասին, հետ գունդերը և այդ վերքերը չպահեն և հասցնեն այն աստիճանի, որ արդեն վիրահատությունը կամ շատ ավելի ծավալուն դառնա, խոսքը գնում արդեն չարվորակացման մասին, հա, կամ դառնա արդեն ոչ վիրահատական ցավոք։ Այսինքն, եթե ինչ-որ մի բան արտասովոր նկատում են դեմքի, պարանոցի կամ բերանի խորոչում, շուտապույտ դիմեն բժշկին, քանի որ բոլոր ծառայությունները մատուցվում է, ասեմ ասում սկսած տրավմաներից, բորբոքային հիվանդություններից, անկալոգիայից, պլաստիկաներ, իմպլանտալոգիա, ոնց որ ամբողջ այդ սֆերան, հա, դիմացնոտային և լոր վիրաբուժության այստեղ իրականացվում է։